Փայրուս սիրելի փոքրիկներ եւ բադանիներ, Հիսուս հայրիկին սիրելի զավակներ, ինչպես եք այսօր, հույսով ամենքդ լավ եք եւ առողջ եք։ Գիշեք արդեն գբատմենք Հովսեփի մասին եւ դեսանք անցնող շաբաթ, թե ինչպես Հովսեփը Եգիպտոսի գարավարիչ դարձավ, Աստված իրեն բարձրացուց, հակառակ որ եղբայրները Եգիպտոս սախեցին, մարդիկ իրեն չարություն արին, բայց քանի որ Աստված իր հետներ, քանի որ ինք միշտ Աստուծո վստահեցավ, միշտ Աստուծո աղոթեց, Աստվածալ իրեն բարձրացուց։ Եվ դեսանք թե ինչպես Փարավոնը, Եգիպտոսի թագավորը, երբ երազներ դեսավ ու չգրծավ ովևէ բացադրել այդ երազներուն իմաստը, Հովսեփը ինքը գրծավ բացադրել, եւ Փարավոնը զինք իր հաճորդը նշանագեց եւ գոչվեցավ Պսոմթոմփանե, որ կնշանակեր երգրի բրգիչ։ Սովի դարիները ըսկսան, ամբողջ աշխարի մեջ ըսկսավ սովը, մարդիկը ըսկսան անոթենալ, ծորեն ոչ ըսկսավ աջիլ, ոչ բդուղներ դալ։ Ուրեմն Հովսեփ ըսկսավ Եգիպտացի ժողովուրդին ծորեն դալ, ծորեն ձախել։ Իր հայրը Հագոբը եւ իր եղբայրները, որոնք գաբրեին Քանանի երկրի մեջ, Քանանի երկրի մեջ ալ սովը գար, Հագոբ երբ լսեց, որ Եգիպտոսի մեջ ծորենի հադիկներ ծորեն կպաշխվի, ասավ իր զավակներուն, կացեք եւ ծորեն քնեցեք, բերեք, որպեսի անոթի չմնանք եւ չմեռնենք։ Ասաց իեցեզի սիրելներ, որ Հագոբ 12 զավակներ ուներ, ամենասիրելի զավակը Հովսեփն էր, որ եղբայրները զինք ծախեցին, մնաց ուրեմն 11 զավակ։ Ուրեմն Հագոբը իր ամենեն փոքրիկը, որ Հովսեփին եղբայրն էր, Բենյամինը, իր մոտ բահեց եւ ղրգեց միս 10 զավակները։ Անոնք 10 եղբայրները եկան Եգիպտոս։ Երբ Եգիպտոս եկան, խոնարհեցան Հովսեփին դիմացը, Հովսեփին երազը հավասիկ գիրականնալ, որ իր եղբայրները դիմացը մի խոնարհեին։ Խոնարհեցան իր դիմացը եւ ասին, որ մենք եկած ենք, որպեսի ծորեն քնենք։ Անոնք չջանցան Հովսեփը, որովհետեւ Հովսեփ փոխված էր, բայց Հովսեփ ջանցավ զիրենք եւ խստի վսավ, թուք լրտեսները գսավ, թուք եկած եք, որպեսի Եգիպտոսը լրտեսեք, դեսնեք անոր դգար գողմերը, բայց անոնք եղբայրները ըսկսամ երթուն բադարելալ, որ ոչ, մենք լրտեսներ չենք, մենք պարզապես եկած ենք, որպեսի մեր տրամով հաց կնենք, ծորեն կնենք, բայց Հովսեփ բնդեց դարձյալ, սա ոչ, թուք լրտեսներ եք, եկած եք լրտեսելու, որպեսի Փարավոնին գյանքին վնաս հասցնեք։ Անոնք ասին, ոչ, մենք ձերուկ հայրիկ մունինք եւ եղբայր մունինք, ցկած ենք Կանանի մեջ եւ եկած ենք, մենք բոլորսալ 10 սալ մեկ հոր զավակներ ենք, հավատա մենք ճշմարտությունն է որ գխոսինք։ Հովսեփ անթրթվելի մնաց եւ Հովսեփ միշտ թարգմանի միջոցով գխոսեր, իրենց հետ եբրայերեն չէր խոսեր, այլ թարգմանի միջոցով գխոսեր, որպեսի հայտնի չներ, թե ով էր ինք։ Եվ հրամայեց Հովսեփ, որպեսի այդ 10 եղբայրները փանդարգեն, ասա որ ցեզ մեկը թող երթա, ցեր եղբայրը բերե, որ ես հավատամ։ Երեք օր փանդարգել են վերջ, Հովսեփ եկավ իրենց եւ ասավ, շատ լավ, ես քանի որ Աստուծ մեկ վախնամ, միայն ցեզ մեկ հոգին պիտի փանդարգեմ, մնացյալ 9-ը պիտի ուղարգեմ, որպեսի ցեր հայրը, ցեր ընտանիքները սովի բաժարով չմանան, ցեզի ծորեն պիտի դամ, բայց որպեսի գիտնամ, որ դուք արդար մարդիկ եք, սուտ մարդիկ չեք, լրտեսներ չեք, անպայմանորեն ձեր փոքրիկ եղբայրը հետենիտ կբերեք հաջորդ անգամ, որպեսի հավատամ եւ ձեր փանդարգված եղբայրը ազատ արձակեմ։ Եվ Հովսեփ փանդարգել տվավ Շմավոն եղբայրը, իսկ անոնց բարգերու մեջ ծորեն լցնել դալե յետքը, հրամայեց իր ծարային, որ անոնց բարգերու մեջը իրենց թրամները յետ տնե։ Անոնք սիրելները երբ ջամփա ելան ու ըսկսան երթալ դեպի Կանան, եղբայրները մեկը ծորենը բացավ, որ քիչմը իշուգին ճաշ կերցնե, դեսա որ իր թրամը
իր բարգին մեջն է, շատ վաղցավ, եղբայրներուն սավ, եղբայրներն ալ վաղցան։ Հասան Քանան։ Քանան երբ հասան, իրենց հոր պատմեցին, թե ինչպիսին խիստ մարդ էր գարավարիչը Եգիպտոսի, եթե ինչպես իրենց եղբայրները մեկը փանդարգած էր Շմավոնը, եւ ասած էր, մինչեւ որ ձեր բզդիկ եղբայրը Բենյամինը չփերեք, չեմ արդոնելու ձեզ եւ չեմ ցկելու այս ձեր եղբայրը ազատ։ Եվ Հակոբ շատ ներվեցավ, ասավ, որ անգարելի է, արդեն իմ սիրած գնոջս Ռակելին, մեկ զավակը Հովսեփը, որ ամենասիրելի զավակս էր, մերավ, դուք չգրցակ դերը լալ, հիմա Բենյամինն ալ գուզեք, որ ղրգեմ, ասավ, անգարելի է։ Եվ երբ իրենց ծորենի բարգերը բացին, տեսան, որ յուրաքանչյուրին ըստագը, յուրաքանչյուրին թրամը իր բարգին մեջն էր, ամենքն ալ վախցան։ Եվ գարձեցին, որ փամը բադահած է եւ իրենք լուրջ ունին, բայց իրենք լուրջ ունեին, որ Հովսեփը մասնավոր էր ազր այս մեկը։ Ժամանակ անցավ, արդեն սովը գշատնար եւ իրենց բաշարը, իրենց ուդելիքը Եգիպտոս եմպերած արդեն գհատներ։ Հայրը սավ, կացեք նոր եմպերեք։ Եղբայրները ասին, որ հայր, մենք քեզ ասինք, որ Եգիպտոսի գարավարիչը սա, որ այստեղ չկաք, մինչև ձեր փոքր եղբայրը ձեր հետ չբերեք։ Ռուբենը ասավ, մեծ եղբայրին է Ռուբենը, ասավ, հայրիկ, ինձի անցնե Բենյամինը, բզդիկ եղբայրը, եւ եթե Բենյամինը հետ չվերադարձնեմ, իմ զավակներս մերցուր, ինչ կուզես արե, բայց ինձի վստահ է, բայց հայրը չվստահեցավ։ Բաշարները քրեթե վերջանալու վրա էին, սովը գսաստկանար, հայրը գրգին անգամ սավ, Եգիպտոսի չեք, կացեք ծորեմ պերեք։ Այս անգամ եղբայրներու մեջ են հութան, ասավ իր հորը, հայրիկ, ինձի վստահ է, կու բզդիկ զավագդ Բենյամինը, եթե ես չպերեմ զինք, ետ չվերադարձնեմ, մինչև մահվանս օրը հանցավոր մնամ կու արջևդ։ Այլևս հայրը ջարահատ, Հակոբը ջարչուներ, ասավ, շատ լավ արեք, Բենյամինը կացեք, աչկենիդ վրան ըլա, ոե մեկ վնաս չհասնի, ոյդեվ եթե իրեն վնաս հասնի, ես ջերմակ մազերով սկերազման կմտնեմ եւ գմերնիմ այլևս։ Եվ հրամայեց իր զավակներուն, որ Քանանի երկրի բդուղներեն, նուշ, բիստակ եւ մեղր, խուն, գնդրուկ արդեն եւ դանեն իր հետ Հովսեփին, որպես նվեր։ Անշուշտ իրենք չէին գիտեր, որ Հովսեփն էր, գարավարիչին, որպես նվեր, որպեսի գիտնային, որ իրենք արդար մարդիկ էին։ Եվ հրամայեց Հակոբը, որ այն թրամը, որ բարգերու մեջ դրված էր, այդ թրամը ետ վերադարձնեն եւ նաեւ հավելյալ թրամ տանեն, որպեսի նոր ծորեն կնեն։ Անոնք ետ ջամփա ելան, հասան Եգիպտոս։ Երբ հասան Եգիպտոս, Հովսեփ տեսավ իր եղբայրները, դեսավ իր փոքրիկ եղբայրը Բենյամինը, իր հարազատ եղբայրը, նույն մամային Ռակելեն, շատ ուրախացավ, բայց չգրծավ զսպել, ներս փախավ եւ լացավ։ Վերջի երեսը լված, ետ եկավ, իր բալադի սպասավորին վերագացույնը սավ, իմ դունը ստար զանոնք, որբեսի իրենց հետ ճաշ ուդեմ։ Անշուշտ եղբայրները վախցան, բայց երբ վերագացուն դարավ զիրենք, Շմավոնն ալ փանդեն դուրսանեց, անոնք ասին, որ գիտես անցյալ անգամի, որ ծորեն քնած էինք, մեր տրամը տեսանք, որ բարգին մեջն էինք, ձարանը սավ վերագացուն Հովսեփին, մի վախնակ, ես իմ տրամը սարած եմ, ասիկա գրնալար, որ ձեր աստվածը մեջը թրած է, մասնավորը սա, որպեսի անոնք հանդարդեին։ Եվ երբ եղբայրները տեսան, որ իրենց համար ճաշ կպատրաստվի, ուրախացան, պատվեցան Շմավոնին հետ, որ փանդեն ելածեր, մինչև որ Հովսեփը եկավ իր աշխատանքեն եւ իրենց հետ ճաշի փաստեցավ, ինք առանցին, այդ եղբայրները առանցին, եւ եգիպտացի մարդի գալ նույն բալադին մեջը սկսան ճաշել։ Եվ այն ադեն Հովսեփ ուրախացավ, բայց նորեն չհայտնեց ինք զինքը։ Հաջորդ արավոտ յուրաքանչյուրին բարգերը լեցուց, էշերու վրա պերցուց, պերցնել դվավ, և իր վերագացու ծարային պատվիրեց, որ թարցիալ յուրաքանչյուրին թրամը անոր իր բարգի մեջ տնե, յուրաքանչյուրին բարգին մեջ, և ասա, որ իր բաժակը, Հովսեփ իր բաժակը, Բենյամինի ամենեն փոքր եղբոր բարգի մեջ տնե։ Եվ անոնց ուղարգեց ճամփա դեպի Քանան։ Երբ քաղաքին դուրս ելած չէին,
Ետ ուղարգեց Հովսեփը իր ձարան անոնց եդեբեն ասելու համար, որ ինչու ամարդուք իմ դիրոջս փարիկը չարության վերածեցիք եւ կողցակ իր ցերքի կավատը, որ անիգա ոչ միայն իր քինի կավատն էր, այլ նաեւ անով աբական գուշակեր։ Եվ եղբայրները վախծած ու զարմացածին, մենք երբեք այդպիսի վատություն չենք կրնարնել, մենք երբեք փամը չենք կողցած։ Եվ գարավար ուրեմն Հովսեփին վերագացուն ցարանսավ, ոչ ծեզմե մեկը կողցած է։ Եղբայրները ասին, եթե մեզմե մեկը կողցած է, թող անիգա սպաննվի եւ մենքալ ծարագը դարդանք գարավարիչին։ Եվ վերագացունը սկսավ մեծ եղբորներ բարգերը բադրել, փանալ, խուզարգել, դեսնելու համար, որ եթե ոե մեկուն բարգին մեջ բաժակը գա, եւ ինքը տրած էր, գիտեր, որ ամենը փոքրի մեջ տրած էր։ Ուրեմն եւ որը սկսավ մեծ եղբայրեն իջավ մինչեւ ամենը փոքր 11-րդ եղբայրը Բենյամինը, երբ իր բարգը բացին, դեսան, որ մեջն է բաժակը։ Ամեն եղբայրները սարսափեցան, վախցան։ Եդ եգան քաղաք Հովսեփի դիմաց եւ Հովսեփ խստի վսավ, ինչու ինձ այս վադությունը արի։ Եւ ասավ, որ որովոր կովեն գտնվեցավ այս բաժակը, անիգա իմ ձարաս միդլա։ Եվ այս անգամ եղբայրները ամենքը սկսան ասել, «Գխնդրեմ, ինձի ձարը արեք», բայց մեր եղբորը ցկե։ Եվ այն ադեն Հութան, որ իր հորը խոստում տված էր, որ անպայման եղբայրը պիտի վերադարձնե, Հովսեփին ասավ, «Գաղա չեմ քեզի. ես իմ հորը ստիմաց խոստում տված եմ, որ ետ պիտի վերադարձնեմ այս եղբայրը, որովհետև մենք ուրիշ եղբայր մնան ունենք Հովսեփը, որ թշմախտապար մեր չարության պատճառով ինքը մեռավ, կազանները իրեն գերան, բայց այս եղբայրն իս միագն է, որ մեր հորը ձերության զավակն է, եւ եթե այս եղբայրը մեր հետ չդանենք, մեր հայրը պիտի մեռնի, ուստի գաղաչեն քեզի, մեզմե մեգուն բահեկովը ծարա, բայց այս եղբայրը ցկե, որ վերադառնա»։ Եվ այնադեն Հովսեփ, երբ արբ չգրծավ ինգզինգ սսպել, ըսկսավ լալ եւ իրենց լեզվով եփրայելեն լեզվով եղբայրներուն ասավ, «Ես ծեր եղբայրն եմ, Հովսեփը, դուք ինձի վադություն արիք, բայց Աստված այդ ծեր վադությունը լավությամբ հադուցանեց եւ զիս ավասիկ Եգիպտոսի գարավարի չրջագեց, եւ գանչեց յուրաքանչյուրին, պատվեցավ, լացավ, իր բզդիկ եղբոր Բենյամինի վզին պատվեցավ, երգալ լացավ, եւ անոնց ասավ, «Գացեք, իմ հորը սսեք, որ ծեր զավակը, ցու զավակը Հովսեփը ողջ է, եգուր Եգիպտոս, եւ ես քեսեմի երգիրը քեզի պիտի դամ, բաժինը պիտի դամ, այնտեղ ապրիր, եւ այնտեղը մեծ սերունդ եղիր, բայց եգուր անպայման Եգիպտոս»։ Եւ երբ Եգիպտոսի փարավոնն ալ լսեց, անալ ուրախացավ, ասավ Հովսեփին, «Թող հայրը տկա»։ Եվ անոր եղբայրներուն հետ գարկեր ուղարկեց։ Հովսեփն ալ, որբեսի համոզել դա իր հայրը, 10 էշերու վրա ծորեներ բերծուց, եւ նաեւ ուրիշ 10 էկ էշերու վրա ամեն տեսակ փարիկ լեցուց Եգիպտոսի, եւ ուղարկեց իր հորը։ Երբ եղբայրները եկան քանան, բատմեցին իրենց հորը, թե Հովսեփը ողջ է, եւ ցույց տվին այն գարկերը, որ Եգիպտոսի փարավոնը ղրգածեր, որ զիրենք փոխադրեր քանանեն Եգիպտոս, եւ դեսավ Հագոբը այդ փերծված սորենները, էշերը, դեսավ նաեւ փոլոր փարիկները, սիրտը ուրախացավ, եւ ասավ, որ երթամ իմ զավակս տեսնեմ իմ ձերությանս մեջ։ Եվ իսկապես սիրելի փոքրիկներ եւ բադանիներ, Հագոբի իր զավակները իր ընտանիք առավ 70 օքիով եգան Եգիպտոս։ Այդ ժամանակ Հագոբ 130 տարեկան էր։ Փարավոն երբ դեսավ, ուրախացավ, որ Հովսեփի հայրը եղբայրները եկած էին, հարցուց, «Քանի տարեկան ես դու, հայրիկ»։ Ասավ, «130 տարեկան»։ Եվ Հագոբ օրհնեց փարավոնը։ Եվ փարավոնը ասավ, «Թուք ասավ Եգիպտոսը ծեր դիմացն է, ուր գուզեք ապրեցեք»։ Եվ անոնք ասին, «Մենք հովիվներ ենք»։ Եվ ադոր համար ապրեցան սիրելներ այն թաշտի մեջը, Քերեսեմ շրջանի մեջը, ուր անոնք զարկացան, բազմացան։ Եվ Հագոբ 17 տարիալ ապրեցավ այդեղ, երբ 147 տարեկան էր, խոր ձերության մեջ, գանչեց իր զավակները, օրհնեց յուրաքանչյուրին,
Գանցեց Հովսեփը անոր զավակները Եփրեմը եւ Մանասեն զանոնքալ օրտնեց եւ ասավ Գաղաչեմ քեզ Հովսեփ երթումը որ երբ որ մեռնիմ ինձ Եգիպտոսի մեջ չթաղես այլ Քանանի Մակպելայի թաշտը դար ուր Աբրահամ եւ Սարան թաղված են ուր իմ հայրս եւ մայրս Իսահակը եւ Ռեբեկան թաղված են եւ զիս այնտեղ թաղե եւ Հովսեփ խոստացավ եւ Հագոբը մահացավ մեծ սուկ արին եղբայրները Հովսեփը ամբողջ Եգիպտոսը եւ Հովսեփ իր խոստումին ամացայն իր հորը մարմինը դարավ Քանան եւ թաղեց Մակպելայի թաշտին մեջը իսկ այդ ժամանակ եղբայրները վախցան որ հիմա որ իրենց հայրը մեռավ Հովսեփ գնար իրենց վնաս հասցնել բայց Հովսեփ լալով իրենց սավ մի վախնակ դուք թեև ինձի չարություն արիք բայց Աստված ինձի բարի կրավ դուք այստեղ ապրեցեք խաղաղությամբ ես սեզի ամեն ինչով պիտի հոգամ բայց պիտի ուզեմ որ երբ օր Աստված սեզ դարձյալ այցելության կա եւ ցես դուրս անի Եգիպտոսեն իմ մերնելես վերջ իմ ոսկորներս Եգիպտոսի մեջ չցկեք այլ ձեր հետ տանեք եւ Հովսեփալ սիրելներ մինչեւ 110 տարեկան ապրեցավ եւ ինքնալ մահացավ եւ ամբողջ Եգիպտոսի մեջ հրյաները սկսան դարածվիլ ու շատնալ ավասիկ այս է սիրելիներ ներումի պատմությունը Հովսեփին ճիշտ է որ իրեն վնաս հասցուցին եղբայրները բայց Աստված հետ եղավ Հովսեփին օրդնեց իրենց այդպես ալ սիրելի փոքրիկներ եւ բադանիներ դուք սիրով եղեք իրարու իրար մի նախանցիկ իրար մի վնասեք իրար մի ծավցնեք բայց միշտ հիշեցեք երբ գաղութենք Աստված Բաբային Աստված ինքը գործնե մեզ եւ երբեք մեզ չի ցկեր Աստուծո օրդնանքը ցեզի հետ լա սիրով ապրեցեք ընտանիքներու մեջ եղբայրներով քույրիկներով մամայով բաբայով որբեսի Աստված ձեր ընտանեկան կյանքը օրդնե եւ ցեզ ուրախութենե ուրախություն բարձրացնե հաջողութենե հաջողություն բարձրացնե Աստված ձեզ թողորդնե սիրելի փոքրիկներ եւ բադանիներ մինչեւ հաջորդ հանդիպում Բարի եւ օրդնյալ օր ձեր բոլորին